Ուրիշ ինչ տարածքներ պիտի հանձնի մեր հայրենիքից, Միջազգի բացի, երկիրը կոխի վերջնականապես թուրքի տակ, որ թուրքերը գան ձեր մամաներին, քուրերին են ու դուք նայեք կայֆ ստանաք արա։ Էդ եք դուք, այդ կոմենտ գրողներին մենակ չեմ ասում։ Դրանք ասենք լավ ինչ որ չգիտեմ ինչ են, ինչ բոխոսի ծնունդ են, արա ինչ, ասենք մոր կաթի տեղ սենց երևի չգիտեմ ինչ դեղ են քաշել էլի, ասենք դրոպերիդոլ, գալապերիդոլ են ծծել կամ իսիմ ինչ արա, չես կարող դրանց հասկանալ։ Ես հիմա ինչ եմ ուզում ասեմ այդ ամեն ինչի հետ կապված։ Արա դուք պաշտպանում եք այս երկիրը սենց այսքան երեխու կյանք ուտողին, սպանողին, այն զոհերի մարմնի մասունքները մեշոքի մեջ բերող պահողին եք պաշտպանում, հա՞։ Դրան եք պաշտպանում։ Պաշտպանում եք այն, որ կորտեժով երեխա գցին տակը, հա, պատես պաշտպանում եք։ Ինչի եք դուք պաշտպանում այդքան բան անողին, արա ես չեմ հասկանում։ Կամ ուրեմն սենց մի հատ բան կա, եթե դուք պաշտպանում եք, կամ տեսքը, արունը, ատամները, այդ քուտությունն ա ձեզ դուր գալիս, որովհետև դուք էլ եք տենց։ Հա ինչ նեղանալու բան կա։ Եթե դու իրան պաշտպանում ես, ինքը տենց հա, դու էլ ես տենց վատ, հա։ Թե չես ուզում դու իրան նման լինես, բա եթե չես ուզում իրան նման լինես, ինչի ես պաշտպանում, բոզի վաստակ։ Ինչի ես պաշտպանում։